եթե Փաշինյանը գնա իր խոստացած սահմանադրության փոփոխությունների ճանապարով, այնպիսի հոդվածների փոփոխությունների, որոնք որ հանրակրվեններ են պահանջում, բնականաբար նա չի կարող կատարել այդ փոփոխությունները, որովհետև նա արդեն այդքան հեղինակություն չունի, այդքան քվե չի կարող ապահովել, որպեսզի փոփոխությունների հասնի, հա։ Եվ դուք ուշադրություն դարձրեք նաև, սա նորություն չէ, հա, մեր համար։ Հիշում եք, որ բոլոր համայնքներում Փաշինյանը ուրեմն միտինգներ արեց ընտրությունների ժամանակ, բացի Երևանից։ Հիշում եք, որովհետև Երևանում քայլեր անցկացվեց, որի ժամանակ ակնհայտ դարձավ, որ նա այլևս չունի այդ ժողովրդականություն։